Հայաստանում ևս 6 ամսով երկարացվի կարանտինը, այսօրվա ասուլիսում հայտարարեց առողջապահության նախարարի պաշտոնակատար Անահիտ Ավանեսյանը։ Մինչև սեպտեմբեր սահմանափակումների նոր փաթեթ կներկայացնեն, կառավարությունն ասաց։ Ըստ Ավանեսյանի, դպրոցներում և բուհերում դասերը կշարունակվեն օնլայն ձևաչափով, եթե ուսուցիչներն ու դասախոսները պատվաստված չլինեն։ Իսկ եթե պատվաստված չլինեն սպասարկման ոլորտի աշխատակիցներն, ապա նրանք ստիպված կլինեն անընդհատ ՊՇՌ թեստի առաջ ունկներ ներկայացնել։ Մեր ուսուցիչները, պրոֆեսորա-դասախոսական կազմը պիտի ակտիվ կերպով այս գործընթացային մասնակից դառնա, որ մենք չունենանք սեպտեմբերին այդ պայմանի շարունակությունը։ Նորից եմ կրկնում, սա ևս սահմանափակումներից մեկը կարող է հանդիսանալ, որ դասերը կլինեն օնլայն, եթե պրոֆեսորա-դասախոսական կազմը, օրինակ, պատվաստված չէ։ Դե ես արդեն մի քանիսը նշեցի, կարող են լինել նաև լրացուցիչ, նորից եմ կրկնում, մեր քաղաքականությունն է ըստ իրավիճակի։ Հայաստանն աշնանը ձեռք կբերի մեկ ներարկմամբ կիրառվող ամերիկյան Johnson & Johnson-ի 50,000 դեղաչափ պատվաստանյութ։ Ըստ Ավանեսյանի 300,000 դեղաչափ էլ Նովավաքսի արտադրության պատվաստանյութ կներգրվի։ Ամերիկյան այս պատվաստանյութն էլ երկու անգամ ներարկումով է արվում։ Pfizer, Moderna պատվաստանյութերը COVAX հարթակի միջոցով արդյոք կլինեն Հայաստանում։ Հետաքրքրվեցին առողջապահության նախարարի պաշտոնակատար կատարից, ասաց Pfizer-ի հնարավորությունը եղել է, բայց քանի որ Հայաստանն այդ պահին չի ունեցել պատվաստանյութի պահպանման համար անհրաժեշտ սառցե շղթան, այսինքն ցածր ջերմաստիճանով համապատասխան սառնարաններ, հնարավորությունը երկիրը բաց է թողել։ Այժմ ըստ նախարարի պաշտոնակատարի պետության եւ դոնոր կազմակերպության շնորհիվ այդ հարցը լուծվում է։ Երկրորդ հնարավորության դեպքում ասաց Հայաստանը ձեռք կբերի Pfizer-ը։ Հայաստանը ինքնաֆինանսավորվող երկրների շարքին է դասվում եւ մենք COVAX հարթակի շրջանակներում ոչ թե նվեր ենք ստանում, այլ ինքներս ենք ձեռք բերում դեղաչափերը։ Այս երկրների շարքի համար Moderna-ն դեռ բացված չէ COVAX facility հարթակի շրջանակներում, իսկ Pfizer-ի հաջորդական պատուհանի դեպքում մենք արդեն պատրաստ կլինենք նաև դրան համաձայնելու։ Երեկվա տվյալներով պատվաստվել է Հայաստանի բնակչության 3.5%-ը։ Առողջապահության նախարարության տվյալներով պատվաստումների առումով ամենաակտիվը Երևանն է, հետո Լոռին ու Շիրակը, ամենապասիվը Տավուշի մարզն է։ Ըստ նախարարության տվյալների ավելի ակտիվ կանայք են պատվաստվում։ Իսկ թե ընդհանուր պատվաստվածների թվում քանի տոկոս են կազմում օտարեր գրացիները, նախարարի պաշտոնակատարը չհստակեցրեց, միայն ասաց՝ շատ քիչ։ Նախարարության որոշմամբ այսուհետ Հայաստանում գտնվող օտարեր գրա քաղաքացիները կարող են անվճար պատվաստվել միայն AstraZeneca պատվաստանյութով Երևանում գործող շարժական պատվաստումային կետերում։ Սա այն դեպքում, եթե նրանք Հայաստանում են գտնվելու 10 եւ ավելի օր։ Ըստ Ավանեսյանի, Հայաստանը մարդասիրական աջակցության կողմնակից է, բայց նախապատվությունը կտա նախ Հայաստանի քաղաքացիներին։ Ակնկալում ենք այլ երկրներից մեր քաղաքացիների, ովքեր որ ապրում են իրենց երկրներում, նույնանման վերաբերմունք, և Հայաստանը ոչ միայն ընդունում է մարդասիրական քայլեր, այլ ինքը հանդիսանում է նման մարդասիրության կրողը։ Հյուսիսային Պողոտայի շարժական կայանում անվճար պատվաստվողների մեծ հերթ էր գոյացել։ Հիմնականում իրանցիներ էին։ Հարցազրույցից չհրաժարվեցին միայն երկուսը, մյուսները խնդրեցին չնկարահանել իրենց ու հրաժարվեցին խոսել։ Ազատության հետ զրույցում այդուհանդերձ իրանցի մի քանի երիտասարդներ ասացին, որ իրենց երկրում նախ տարեցներին են անվճար պատվաստում, հետո նոր երիտասարդներին։ Այս տեղեկությունը հաստատեցին նաև Հայաստանում Իրանի Իսլամական Հանրապետության դեսպանատնից։ Չնկարահանվելու պայմանով պատվաստման հերթում կանգնած իրանցիներից մի քանիսն ասացին, շաբաթներ է տևում, մինչև հերթը հասնում է երիտասարդներին, իսկ վիրուսը կայծակնային արագությամբ է տարածվում, հետևաբար գերադասում են գալ ու Հայաստանում անվճար պատվաստվել։ Well, in our country, մեր երկրում իմ կարծիքով չունենք ընդունելի լավ պատվաստանյութեր, դրա համար որոշեցինք գալ Հայաստան ու այստեղ պատվաստվել։ So we can take it. Because still in my country, իմ երկրում պատվաստման գործընթացը մի քիչ երկար է տևում, բայց այնտեղ էլ է լավ կազմակերպված։ It's in a good process in my country as well. Հունիսի 8-ի դրությամբ Հայաստանում 103,317 պատվաստում է արվել։ Առաջին տեղում բրիտանո-շվեդական AstraZeneca-ն է, երկրորդ տեղում չինական կորոնավակը, իսկ երրորդ տեղում ռուսական Սպուտնիկը։ Հայաստանում COVID-ից մահացածների ընդհանուր թիվն արդեն հասել է 4,540-ի, ևս 1,105 վարակագիր մահացել է այլ պատճառներով։